Քո երազանքը պետք է այդքան մեծ լինի, որ վախեցնի։ Ես հենց էդ եմ միշտ հավատացել։ Ես ոչ հանրահայտ մարդ եմ, ոչ միլիոնատեր։ Սովորական մի կին եմ, ներգաղթյալ, ապրում եմ ԱՄՆ-ում, համեստ կյանքով։ Բայց իմ երազող հոգին երբեք լռել չի տվել։ Մի քանի տարի առաջ որոշեցի քայլ անել դեպի օնլայն աշխարհը։ Ու այնտեղ գտա մի բան, որ իրական էր, ապահով, հետաքրքիր։ Բիզնես, որ կարող ես ղեկավարել ամեն տեղից, մարդկանց հետ, որոնք քո նման են, նույն պատմությամբ, նույն լեզվով, նույն ցանկությամբ։ Պետք չէ ներդրել հսկայական գումարներ, պետք չէ զոհել ողջ օրը։ Բայց դա ինձ բերեց ոգեշնչում, ուժ, վստահություն։ Ես հիմա օգտագործում եմ սոցիալական մեդիան իմ բիզնեսի համար։ Շնորհիվ ավտոմատացված համակարգի աշխատում եմ օրական մի քանի ժամ։ Ու ես հենց այստեղ եմ քեզ ուղեկցելու համար, որպես մենթոր, գործընկեր ու ընկեր։